Você que anda de esparra de um meio, né? Vou pensar essa aí, essa de caracazinha. Apa hover, orenque. Gosta de orenque, meio que na banda de zero, zato. Aí não tá vendo, apa hover, orenque, tá me tirando. Meio que irá vangu, né? Charge velo, esse caraco. Meio na rentrada, o pulsão. E meio na rentrada, afto, né? Meio que na nele, canaco. E vou te meter, vou te ouvir a vangu. E ele tá cansado, né? E esse terceiro foi o smajo, vai, nira, bichac. E já me assunto, daí, tá, arte, atenção. Բեյման ենթարկելու եւ այլն դեպքերի հետ ուստի կոչ ենք անում մասնավորապես ոստիկաններից գոնություն եւ ձերընպամնան եւ սովորական գործառույթներից որ նա ատեղի տեղը մարդկանց սպագի բեյման ենթարկելու։ Միջև այսօր բոլոր երթերներ խտանվել են, չեն խտանվել, այլ խաթարվել են ճանապարհային ոստիկանության շնորհիվ, իրենք էին փակում ճանապարհը, այսօր որոշեցին, որ իրենք չեն մասնակցում ակցիային, թողեցին մենք անցկացեցինք ակցիան, ակցիան անցավ շատ քաղաքական ձևով, իրազեկման ակցիա էր, ես կարծում եմ, որ սա պետք է լինի շարունակական, բայց ես կոչ եմ անում բոլոր մեր վարորդներին, ուրեմն բոլոր տեղադրված տեսանկարահանող, արագաչափերը եւ բոլոր այդ տեխնիկական միջոցները անօրինական են ձեզ ստուգանում։ Նրանք օրենքով չեն տեղադրված։ Մի ալարեք ձեր իրավունքների համար, մի զլացեք, գնացեք, լրացեք եւ բողոքարկեք բոլոր ակտերը։ Կարևոր չի դուք սխալ արել եք թե չէ, բողոքարկեք, որտեղ ինքը տեսանկարահանող սարքը անօրինական է տեղադրված, հասկացեք։ Դրա համար դուք բողոքարկեք, նա մեկ տարով կձգձգվի ձեր վճարումը առնվազն։ Մեկ տարով կձգձգվի։ Մեկ տարի գրպանը այդ սեփականատիրոջ ձեր գումարները չի գնա ձեր երեխաների գումարները։ Եվ հավանականությունը մեծ է, որ դուք կհաղթեք դատը, որովհետև նորից եմ ասում, բոլոր անօրինական այդ տեսանկարող սարքերը տեղադրված են օրենքների խախտումը։ Մեր բոլոր պահանջները մնում են ուժի մեջ, ուղղակի մի թեթև փոփոխություն է տեղի ունենում։ Այն պահանջը, որը վերաբերվում էր համաներման հետ կապված, դա գալիս է առաջնային պահանջ, բայց բոլոր մեր պահանջները մնում են ուժի մեջ։ Մենք հիմա մեր առաջնահերթությունը դնում ենք կանոնակարգի վերանայում, նոր կանոնակարգ և համաներման ավարտ։ Այսինքն, ով ինչ ակտեր ունի, սկսենք սպիտակ էջից։ Մեր պայքարի հիմնական շեշտը դա է լինելու։